Günaydın yalnız Demir. Ես կանելը չգիտես, որ ես կենթանիներից զզվում եմ, արա։ Իսկ դու չգիտես, որ ես զզվում եմ, երբ որ դու կենթանիման լակած տուն ես գալիս։ Այդ օրը խոս տվեցիր, որ կես տարի չես խմելու, նորից լակել եկել ես տուն։ Ոչ, ես քեզ ասել եմ, որ ես կես տարի չեմ խմելու, ես խոսքի տեր տղա եմ։ Ոչ, խոսքի տերը չես, մի օր դիմացար, երկրորդ օրը խմած էլ եկար։ Կարող է ես քեզ ասել եմ կես տարի իրար հետևից չեմ խմելու։ Հերում է, տարվա մեջ մի օր խմելու եմ, մի օր չեմ խմելու։ Ինչ ես անում։ Ճանճ եմ սպանում։ Դու դու այդ վիճակում ճանճ կարա սպանես, պարկե քնի։ Ոնց, հինգած սպանել եմ արդեն, երկու հատ որձ, երեք հատ լենք։ Այդ ոնց ջոգեցիր դրանց եկնու որձը։ Է, երկուսը պիվի բակալի վրա են նստած, երեքն էլ հեռախոսի։ Նորապսակների համար հարսանյաց արարողությունը կյանքի ամենահիշվող պահերից մեկն է, երբ կարծես թե ամեն ինչ անհոգ է։ Այնուհետև երեխաներ, ընտանեկան հոգսեր եւ երբեմն ստացվում է այնպես, որ ամուսինները իրար չեն հասկանում։ Նայունակ հարևանս, մի տարվա ամուսնացած են, ասում է կնոջիցս բաժանվում եմ, 6 ամիս է այդպես չի խոսացել։ Ես ասում եմ գժվել ես, որտեղից տենց լավքին պիտի ճարես, որ այդքան ժամանակ սուս մնա։ Սու գտիրումները, գտիրումները, ոտանք է այդ տավար, գտիրումները, գտիրումները։ Որդիակս, ինչու ես անվայել բարեր օգտագործում, ինչու ես հայհոյում գիտության այս գյուտը, որի անունն է Ռաֆայել։ Դպա ուզում եմ իրեք ժամա խոտ գցեմ, խաչիգնում ես սրա տիրումները, գտիրումները։ Որդիակս, շարժիչը ստուգել ես։ Ստուգել եմ, նորմալ է։ Միգուցե ջուրն է պակասել, ծարավել է։ Ջուրն էլ է նորմալ։ Իսկ մարդկոցը, սարքին է։ Մարկացնել է նորմալ, ես սրա տիրումերը տեր այլ մի խանգարել եք։ Կուտ տիրումերը։ Օդյակս, մի հայոյիր, հայյանքը չի կարող օգնել, միայն աղոթքն է օգնում։ Խնդրում քեզ նստիրղեկին, աղոթիր, դա քեզ անպայման կօգնի։ Տեր հոպար ձեռս առնում, թոխոտամ եսի։ Որդիակս հավատա ինձ, հայհոյանքը քեզ չի օգնիր, կօգնի միայն աղոթքը, աղոթիր եւ դա կօգնի, նստիր, նստիր ղեկին եւ աղոթիր։ Լուրջ ես ասում։ Հավատա ինձ, որդիակս, դա կօգնի, աղոթիր։ Գտիրումները։ Thank you.
տիրում էր։ Հիմնականում ընտանիք են կազմում նրանք, ովքեր սիրում են միմյանց, բայց նրանց հետ մեկտեղ կան մարդիկ, որոնք երկար տարիներ ման են գալիս իրենց երկրորդ կեսին և չեն գտնում, նրանց համար գոյություն ունեն հատուկ ամուսնական կազմակերպություններ։ Այօրինակ ես միած ծանոթ ունեմ, իրան նկարը ուղարկել էր միայնակ մարդկաց ակումբ։ Բա հետո։ Հետո այդ ակումբից նկարը հետ էին ուղարկի և գրել էին, ճիշտ է, միայնակ ենք, բայց այդ աստիճանի միայնակ չենք։ Մացա ապեր, մեր քուչի բարութիկը գործեն թումբավ։ Արա ախպեր, ես տենց է գիտեի, քյասր հետի փողի մար ինչ ասես կանի։ Բաս տե ինչ ես անում ապեր։ Հեջ ախպեր, ես կնգաս եմ բերեպ, ուրանքը ապերացա են անում։ Հո լուրջ բան չի ընգեր։ Չէ ախպեր, ինչ լուրջ բան, մեր տապահովագրական ընկերություն կա, բժշկական, դրա այդ կոնտրակտ ունենք, շաբաթը մեկ ես կնգաս բերում եմ, ստեղ ապերացանել եմ, տալի, հարիվտները փողը փոխանցում են, ես վիրաբույժների հետ կիսվում ենք, սիրուն ձևերով կծում ենք, էլի սրանց։ Ես ամուսնացել ես, ձեն էլ չես անում ապեր։ Ախպեր, ես ասի կնիկ սա։ Հա, ունգեր։ Չէ, այդ Սավետանը մեզ ինձ ինչ կնիկ, պրոստը հետնեմ այնքան, որ հերը հարուստ է, կծում ենք օրը, էլի։ Արա քո իմ արևեն ի՞նչ ա եղել։ Ինչ դեպք ա։ Ավտովթար։ Արտասամացի ա։ Այո։ Ներքին արյունահոսություն ա մոտը, շուտ պետք ա Արյան փոխներ արկում կատարեք, Արյան խումբը ճշտել եք։ Ոչ ենք ասրել։ Ախ, ես արտասամացիների մոտ միտեղ պետի գրած դինի, ես հիմա ես որտեղից եմ։ Գաղկալին էստեղ գինի, որ շուտ գտնի, հը՞։ Չորդի բացասական ունենք։ Ոչ, վերջացել է։ Են վերջի շիշնը չի մնաց է։ Գործրինք հիվանդին։ Չորդի բացասականը այդ քոնը չի ապեր։ Այմ նա ախպեր։ Բժիշ, իմ ընկերոջ մոտ չորդի բացասականը ապեր։ Ես ձեզ խնդրում եմ, հենց հիմա բուժքերոջ հետ, անցեք կողքի սենյակ, ձեր Արյունը անհրաժեշտ է, խնդրում եմ, օգնեք մեզ։ Չէ, սամանձեն չեմ։ Բայց ինքը հարուստ արտասամանցի այրևում, ինքը ձեզ հաստատ մի $1000 հաստատ կտա դրա համար։ Ասի, համաձայն չեմ։ Ախր, հասկացեք, դուք իրա կյանքն եք փրկում, եթե նա փրկվի, ինքը ձեզ 3000 էլ կտա։ Համաձայն չեմ։ Ախր ինքը արտասամանցի ա, ինքը ունի բժշկական ապահովագրություն, 5 ա պետք, 5000 էլ կտա։ Համաձայն չեմ ոբշեմ։ Ես հասկացա, ձեզ 10000 ա պետք, պրոբլեմ չունեք, հաշվեք է 10000 ա արդեն տվել ա, 10000 ա իր կյանքի համար, հաստատ կտա։ Ախպեր, ես ոբշեմ վերջնական կեզ ասում եմ չէ։ Բայց խիչ է, որ ընգեր։ Ախպերը իմ արունից, որ մի կատիլ սրա օրգանիզմ գնաց, էսի որ զարտնեց, իմացի մեզի հաստատ կցելու է։ Հարսանիքից հետո նորապսակների համար ամենակարևոր հարցերից մեկն է, թե որտեղ են իրենք ապրելու, առանձին թե ծնողների հետ, որովհետև հենց այդ ժամանակ է սկսում փեսազոկանչ և սկեսուր հարս հարաբերությունները։ Իսկ օրինակ դու գիտես, թե հարսի համար ով է սկեսուրը։ Ով է։ Սկեսուրը դա իդեալական տղայի մայրն է, որի բախտը ահավոր չի բերել իր սեփական կնոջ հետ։ Ապրես տղաջան, Պրոսյանի սովխոզի մոտ հասնենք ձենքը տաս, հա? Պրոբլեմ չկա մայրիկ ջան։
Արմա ջան, Պրոշյանի սով խոսել է չհասա։ Հեսա կհասնենք Մայրիկ ջան։ Մայրիկ ջան, ես էլ հասանք Պրոշյան Սովխոս։ Ինչի՞։ Տղա ջան, բայց ես ստեղ չպտի իշնեի։ Ուղղակի աղջիկս ասեց, որ հասնես Պրոշյանի Սովխոս, ես դեղը խմի։ Հարգելի Կարգին հաղորդմանակից, Կարգին կասետի Կարգին սիրարներ։ Շտապում ենք ձեզ տեղեկացնել, որ արդեն վաճառվում է Կարգին կասետ 6 տեսայերիզը։ Կարգին կասետ 6 տեսայերիզը ունի հետևյալ պաշտպանիչ նշանները։ Կարգին կասետ 6 անվանումը գրված է ուռուցիկ տառերով։ Տեսայերիզի ստորին մասում առկա է հոլոգրաֆիկ պաշտպանիչ նշան։ Եթե ձեզ հետաքրքրում է տեսայերիզի որակը, ապա գնեք միայն արտոնագրված տեսայերիզները։ Այն տեսայերիզները, որոնք չունեն այսպիսի պաշտպանիչ նշաններ, կարգին չեն և պարունակում են Սիբիրախտի հարուցիչ։ Увезу тебя я в тундру, увезу к седым снегам. Белой шкуру медвежьей брошу и к твоим ногам. По хрустящему морозу поспеши на край земли. И среди сугробов дымных затеряемся вдали. Мы поедем, мы помчимся на оленях утром ранним. И отчаянно ворвемся прямо в снежную зарю. Стоял чёрт чорпетчикар. Ты узнаешь, что напрасно называют север край. Сич путёвка, $1,000. То ведь инге кэнгэс чола сарме. Спасли касник, карак, ты на комбире каварутёна тэс. Он сам бухакелу. Инчек узун бухакек вор. Инча патайл. Нормал иравичака. Ինքան է եղել սարերում 2-3 հորով առանց կրակ, առանց տաքության մնացել ենք։ Ոչ մի բան էլ մեր հետ չի եղել։ Հենա, ողջարոր ձեր դեմը նստած եմ։ Պետք չի բողոքել։ Էքստրեմալ ቱրիզմա, բա ի՞նչ։ Ուզում եք միշտ տաք լինի, մնայք տանը, արշավ չգայք։ Հեսա ես ձեզ առանց կրակի կտաքացնեմ։ Ոչ մի բողոքել պետք չի։ Հեսա կզբաղվենք աուտո տրեյնինգով։ Ուշադիր, սկսում ենք։ Բոլորը հանում են ակնոցները։ Փակում են աչքերը, պատկերացնում ենք, որ մենք գտնվում ենք Սահարա անապատում, արև, շիկացած ավազ, ջերմաստիճանը պլուս 50, մտնում անապատի արևը, դին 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 գալիսա ցենս ծորումա, բայց դեռ չի հասնում, որովհետև ճանապարհին գոլուշի անում է։ Ջուր ուզում ես խմես, միչև բերանը չի հասնում, որովհետև գոլուշի անում է։ Թքում ես ավազին, միչև ավազ չի հասնում, որովհետև նորից գոլուշի անում է։ Նայում ենք աչ, տեսնում ենք ուղտերի մի քարավան, որը նորից շոգի մեջ, տապի մեջ
Եվ մի ուղտ առանձնանում է եւ սկսում է գալ դեպի մեզ։ Դանդաղ գալիս է, որովհետեւ շատ շոգ է, բայց արևի շողերը խփում են նրա գլխին եւ նա առանց ուժ այդ արևի տապից ընկնում է շիկացած ավազի վրա։ Բա հետո ընկնում է շիկացած ավազի վրա։ Ու սկսում է մրսել։ Ժամը 11:30-ից ուշ մտարտուն, գլուխդ պոկելու եմ, եղավ։ Քանիսն ես գալի։ Ես դու մտածում ես, դու երբ ես տուն գալիս։ Թե արդեն մոռացել ես ախպերս քեզ ինչ ասես 10 օր առաջ։ Ընկել էր ոտեր ասում էր Գագել չի կրկվի։ Աչքիս լավ չես հիշում, հա։ Աչքիս Գագուին ասում ես քուչի շների ֆաստաֆրետ, հա։ Ես ժամը քանիսն ես տուն գալի դու։ Հələ այդքանը չեմ ուշացել։ Կես ժամ բան եմ ուշացել։ Ո՞նց կես ժամը ժամին նայ։ Ահա նայ։ Նսի ժամը 12-ն է։ Բայց ինչի՞ թվաց, որ այդքան ուշ է։ Ողնել ժամը 8-ին, գործի գնամ, շեֆ ասեց, չգաք, ով չգաք, կհանեմ գործից։ Պետք է քնեք։ Բարի գիշեր։ Գնարիկ։ Քնարիկ ջան, մի հատ բան խնդրեմ էլի։ Մի հատ ջուր բերելի սառը։ Լավ էլի չես տնում, քնած եմ, ի՞նչ ջուր։ Ջուր սառը էլի։ Ես ինչ յազվատիպ դուրս եկար, ոնց ամբողջ ընտանիքիս դեմ է եկեղեցում է տերտերին ասցի, որ հնազան դեմ։ Սառը էլի։ Ես ուր էիր։ Ոնց ուր եմ։ Քո համար ջուր եմ բերում։ Ես իրենք ժամա ջուր էիր բերում։ Կին տղամարդ սիրային հարաբերությունները շատ փոփոխական են եւ կախված են տարիքից։ Օրինակ, սիրային հարաբերություններում տղամարդու համար ամենալավ տարիքը դա 35 տարեկանն է։ Ճիշտ է, բայց ամենալավ տարիքը այդ 80 տարեկանն է։ Այդ ժամանակ տղամարդը անկողնուց ընդհանրապես դուրս չի գալիս։ Ալո, ո՞վ է։ Վալերիա, ի՞նչ կարելի է։ Եա։ Զբաղված եմ, չեք տեսնում։ Լավ։ Եկեք։ Տենստեք։
Եհո, չեք տեսնում, կերքեր ադրած, իէ, կերքեր կաշեք տոր նստեք։ Ինչ պրոբլեմներ ունեք, հա, չեք տեսնում, լավ, ուրեմ պիտի ստուգ եմ, խնդրեմ, սա մեր Ավուսյանն է, իմի ջայլոց ինչ կրտություն ունեք։ Հայկականը։ Լավ, ուրեմ Ավուսյակը պետք չի, կա մի հետաքրքիր ուրիշ մեթոդ, ուրեմ ես իմ ձեզ տառերը ցույց եմ տալիս, դուք ինձ ասում եք որ տառը ես ցույց տվեցի, պատրաստեք, եւ այսպես առաջին տառն եմ ցույց տալիս։ Ա, ճիշտ է, ուշադրություն երկրորդ տառը։ Հի, ճիշտ է, հիմա մի հատ է տառ ուշադրություն։ Ա, ճիշտ է, իսկ հիմա, երկու տառ եմ ձեզ ցույց տալի, միանգամից պետք է ասեք, երկու տառ ուշադրություն։ Քո, ճիշտ է, լավ է տեսողությունն է, իսկ հիմա ավելի դժվարացնում եմ խնդիրը, հիմա ձեզ ցույց եմ տալի երկար մի տառ, բայց պետք է գուշակեք, ուշադիր նայեք։ Ծ, ճիշտ է, իսկ հիմա ավելի բարդ ծրություն։ Չեմ դնում։ Ես մեկը չիմացավ, իսկ ես մեկը ուշադրություն ավելի բարդ։ Չեմ դնում, չէ։ Ափսոս, ուրեմն երկու տար չեք տեսնում, մինուս երկուս։ Շատ հասարակ դեր պրոբլեմը գլուցեմ, մի հատ ակնոց ձեզ կգրեմ, կգնա ակնոցը կարմիր, մինուս երկուս, ամեն ինչ կտեսնեք։ Չէ, ես ակնոց չեմ կարող դնել։ Ինչի՞։ Վալերի Գյորգիչ, ինձ ճիշտ հասկացեք, ես գոլֆի մեծ սիրահար եմ, մեկ ամիս առաջ սկսեց տեսողությունս վատանալ, իսկ գնդակը որ հարվածում եմ, չեմ տեսնում որտեղ է գնում, դրա համար պետքա տեսողությունս լավացնենք, բայց այդ ակնոցը որ դնեմ, հարվածի ժամանակ կթռնի վրայիցս։ Լսի բա ինչ անի, հենա Միշակը, լսի ես միա տնես պարտա ճանաչ հիվանդում, մանում Միշակը, անես լավ մարդա, չնայց աշխարի տակի հիվանդություններ ունի, սկլերոզ ունի, օստեոխոնդրոզ ունի, ամիլոիդոզ ունի, պապիլոմատոզ ունի, ամբիցիոզ ունի, սրտի անբավարարություն ունի, խեչի անբավարարություն ունի, բայց տեսողությունը ընտիրա, ու ամենակարևորը գոլֆի համար գժումա, լսի, ուրեմն ես կասեմ Միշակին, Միշակը կգա, անկոնց էր Սպարտակ, Սպարտակ ջան, բարգուղը դեպի սկսում։ Ժամը 7-ին։ Ուրեմն Միշակը ժամը 7-ին գա, դու ցավը տանես, կխփես, Միշակը կասի գնդակը որ դեգնա։ Կխփես այն կողմ կաթեն կողմը, խփես այն կողմ կաթեն կողմը։ Շատ ընտիր տեսողություն ունի, իմ շատ լավ մոտ հիվանդ տղայա։ Վալերի Գյորգիչ, շատ շնորհակալ եմ, շատ անժամ շնորհակալ եմ։ Չեք տեսնում զբաղված է, ինչ եք նստել։ Չեք տեսնում զբաղված է, մի խանգարեք, հերիք եղավ բոլև ավելի լայ։ Սպարտակ։ Ա, երևի դուք էլ Վալերի Գյորգիչի ուղարկած մարդ եք։ Ճիշտ է, շատ հաճելի է։ Միշակ, շատ հաճելի է։ Վալերի Գյորգիչը երևի ձեզ ասեցա, որ մի քիչ տեսողության հետ պրոբլեմ ունեմ։ Այո։ Եթե հնարավոր է օգնեք ինձ։ Պրոբլեմ չկա, ազատու իմ մոտ էլ մենակ տեսողությունն է նորմալ մնացել։ Խփեք, շնորհակալ եմ։ Տեսակ ուր գնաց։ Հա բա ո՞նց։ Ուր գնաց։ Հարա մորաց, հարա ես սկլերոզս, այ մարդ ուր գնաց։ Մեր օրերում կինը ամեն ինչում հավասարվում է տղամարդուն։ Նրան հավասար փող է աշխատում, տուն է պահում, մեքենա է վարում եւ նրան հավասար ծխում է։ Իսկ դուք գիտեք, որ ըստ վիճակագրական տվյալների Հայաստանում ամեն երկրորդ տղամարդը եւ ամեն 7-րդ կինը ծխում են։ Այնպես որ երբ որ դուք ծխում եք ձեր սիրած մարդու մոտ, կարող եք համոզված լինել, որ նա կամ ձեր 7-րդ կինն է, կամ էլ երկրորդ տղամարդը։ Բա հերդ ինչ ասես։ Պապան ասեց Սլավիկ ձա, քեզ վերցնեմ շուտ տանեմ օբյեկտ, տղեկով արդեն հավաքվել են։
դեմատի ստեից բենզին լցենք, ստեի բենզինը լավ նա, երեք տղեքով խմում ենք, համել շաղումով ա։ Հալա բենզին լի ծապը ճան։ Ինչքան լցեմ։ 5000-ի լի ծապը ճան։ Հալա լա էդ փողը պահիլա կեզ հալա միազել։ 50 դոլարի լից։ Այս 5000-ը վեկալնից, հա։ Վեկալել ես գլուխդ կջարդեմ 50 դոլարի լից։ Լավելիս լավի ձեզ 5000-ը։ Բանը դի քելք մնա։ 5000-ը բանարա լից։ Արա ասի վեկալել ես գլուխդ ջարդեմ։ 50 դոլարի լից։ Իմիջայլոց մեր բեզալցակայանում 20 լիտրից ավել լցնելու դեպքում դուք կարող եք մասնակցել ակնթարթային խաղարկությանը։ Վլադիկ էսեն շաունա որ ասում է, հլա ասա ապեր։ Ցանոթացնեմ խաղարկության պայմաններին։ Ես պահում եմ 1-ից մինչև 20-ը թիվ, դուք փորձում եք գուշակել։ Գուշակելու դեպքում ձեզ սպասվում է անմորանալի սեքս մեր բենզալցակայանի հաշվին։ Այլապես դուք արդեն շահել եք լցնելով մեր վառելիքը։ Աբեր, 7 աբեր։ Ոչ, դուք չշահեցիք։ Ես պահել եի 3 թիվը։ Խնդրեմ, հաջորդը։ Վլադիկ թիվ ասա։ 18։ 18 աբեր։ Ափսոս, ես պահել եի 17 թիվը։ Բարի ճանապարհ։ Մերսի։ Անմորանալի սեքս։ Լավելիս լավիկ ձա։ Պարզ չի, որ այս խաղարկությունը հնարավոր չի հաղթել։ Երբ ուզի, ոնց ուզի քեզ կխապի։ Դու չեմ արստը չեն խապում։ Էսի չոտկի լատարիա է։ Հենա կնիկս անցած շաբաթ երկու անգամ լցելա, երկուսն էլ շահելա։ Եթե մարդը տուն է կառուցել, ծառ է տնկել եւ մեծացրել է զավակներին, ապա պարտադիր չէ, որ նա լինի իսկական տղամարդ։ Նա կարող է լինել իսկական կին։ Ընդհանրապես Հայաստանում կանայք կարող են անել ամեն ինչ, ուղղակի ոմանք ամաչում են։ Բարի աչողուն տղեկ ջան։ Բարև հարախպեր։ Տղեկ ջան, ինձ ձեր հետ քաղաք կտանեք։ Էդի մեսամբ նուր բարձա հարախպեր։ Էդի կախվածը նրանից թե ինչքան փող մեզի կտաս։ Այ ցավը տանեմ, թոշակառու մարդ եմ, ես փող չունեմ։ Բայց լավ թութի քաշած արաղ ունեմ։ Հա։ Վարդո։ Մեզի թթի արաղ պետքա։ Չէ, պետք։ Դե քշա։ Արաղպեր ներողս, մեզի թթի արաղպեր չէ։ Слышу голосок, припомню я забытые свидания, три жердочки березовый мосток, над тихою речушкой без названия. Прошу тебя, час розовый, напой тихонь ко мне. Парюр, тыгэк. Барев. Мичев гюх гасынек. Нацишкам пога стала. Пухчика баскарам хацтан. Хац. Հա։ Վարդո, մեզի հաց պետք, հա։ Չէ, պետք չէ։ Դե ուրեմն քշա։ Մեզի հաց պետք չէ։ Ինչ ալեք իր։ Գիտեք, մեքենաս փչացել է, հեռախոսն էլ կապ չկա։ Միշտ քաղաք ինձ կտանեք։ Ինչքան փողը տալեմ, որ պոտրեմ դրա։ Գիտեք, պայուսակս մնացել է մեքենայի մեջ։ Որ ես գումար չունեմ։ Դե վաճած կորտա։ Բայց գիտեք, ո՞վ իզողն է։ Կարող եմ վճարել բնական միջոցով։ Դիվոնա։ Դե ասենք, սկզբից ես կհանեմ իմ ջինսը։ Վարդո, մեզի ջինս պետք, հա։ Չէ, բեջի։ Դե քշա, քուրջան, մեզի ջինս պետք չի։ Ջան, ինչ ես անում։ Մի հինգ րոպեից կլոնը սկսում է։
Ասկուշ ջան, միացու ֆուտբոլը նայեմ։ Այսօր կրկնությունն է։ Կլոննել վաղն են կրկնելու։ Վեն վաղը կնայես։ Է, Բիձուկ ջան, չեղավ։ Ես ին քնիկը չեմ, որ պետք է կրկնություն նայեմ։ Ես պետք է իջնեմ շենքում ծաղին պատմեմ, ոչ թե ինչ որ մեկը ինձ պետք է պատմի սերան։ Չեղավ, Բիձուկ ջան։ Ասկուշ ջան։ Մամա ջան։ Մորքու ջան, տատի ջան, միացու խնդրում եմ ֆուտբոլը նայեմ, միակ ուրախությունը սրտա։ Շատ իզուր ես խնդրում, չես հասկացել, որ սաղ կյանքումը ինչ խնդրել ես, մի անգամ քո խնդրանքը չեմ կատարել, ես պրինցիպիալ կնիկ եմ, կլոնն ենք նայեմ։ Չես միացնում։ Չէ։ Դե ես ինքս կմիացնեմ։ Փոխեցիր։ Հա։ Լավ խաղա։ Շատ։ Դե արդ ստացի։ Պրինցիպիալ պարավես։ Ես էլ պրինցիպիալ վիզա եմ։ Ելը տենակովա։ Հաղթ։ Ես էլ որ գնում գալիս ես էլ ջարդված ոտը չի ծավում։ Չէ, չի ծավում։ Ներսը կծավա։ Ապ։ Հերի կեղավ, միացրում։ Ես ինձ ես կպում այա։ Բուլտային հեղափոխություն։ Վուտբոլ, վուտբոլ։ Ախի։ Ելապոտ ես նայլում։ Ելեմենտը։ Հեսա, ինչ ուսում ես սարա, ինչ ուսում ես նայ։ Ելեմենտը տուշտե։ Վուտբոլ, վուտբոլ։ Ես երեկո խաղա չի։ Հա։ Կրկնությունը։ Հա։ Ատերսել եմ ես խաղը։ Հա։ Հասիմ ասեմ։ Ասեմ։ Ասկուշ հաղաչում է։ Միակ ուրախությունը սեսա, մի ասա։ Ասելու բան էլ չկա։ 90 րոպե խաղացի մի հատ գոլ չկարացան խփեմ։ Թո ես քո։ Ձեզնում եմ ես պարավից։ Սկաթինա։ Ցաշ։ Չէ։ Դու գիտես ես ով եմ։ Ի՞նչ։ Ավոր չգիտեմ։ Բա ինչի՞ ես վախենում։ Դուք երևի չգիտեք, բայց ես ձեր քրոջ հետ 36 տարի արդեն ամուսնացած եմ։